սահմանափակեք, կրճատեք, կրճատեք ձեր հնարավորությունների քանակը, այնքան, ինչքան որ ձեզ թվացել է ծանոթ։ Ստեղ է մի ծուղակ կա, որովհետև անցյալի վերլուծությունների ժամանակ ուղեղը կամ մտածողության այդ ապարատը այնպես է դասավորվում, որ հաճելի լինի ձեզ։ Այսինքն ստեղ օբյեկտիվության մասին ընդհանրապես խոսքը չի կարող։ Հենց այս տարվա գլխավոր խորհուրդներից մեկն է, եթե խոսում ես խոսի ճշմարիտ, ինչքանով որ կարող ես, ինչքանով որ հերիքը քո գիտակցությունը քեզ թույլ է տալիս, եթե չես կարող, մի խոսա։ Դրանով չեք կարա հարստանաք, դրանով չեք կարա տուն գնեք, մեքենա գնեք, աստղաբանություն ուսումնասիրելով, եթե տենց բաներ եք ուզում, գնացեք ուրիշ գիտելիքներ ուսումնասիրեք, ձեր վրա աշխատեք, փորձեք, չգիտեմ ինչ անել, մի բան կստացվի։ Շագարը և կատուն իր դաշտով գործելու է հունվարի 22-ից մինչև հաջորդ տարվա փետրվարի 9-ը, 10-ը և մարտի 21-ից արևի էներգիանա գործելու արդեն առուծի էներգիայով, առուծի դաշտով և հիմնական ազդեցությունը գնալու է կրակային, այսպես, եռանկյունով։ Այդ ճնշումների ներքո ուրեմն պետք է փորձեք այդ ջրի և հրի էներգիայի դինամիկան զգալ և կիրառել։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալություն մեր հրավերի մերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Խնդրեմ ձեզ, շնորհակալ։ Պարոն Հովանեսյան, մնացել է մոտ 20 օր, որպեսզի ճանապարհենք 2022 թվականը և մուտք գործենք արդեն 2023 թվական։ Ինչպես ենք ճանապարհում 2022 թվականը և ինչ ակնկալիքներ ունենք, հա, 2023 թվականից։ Դե ինչպես ենք ճանապարհում, յուրաքանչյուրս մեր ձևով, յուրաքանչյուր անհատ իր մոտեցումները ունի, իր վերապրած փոքր պատմությունը ունի տարվա վերաբերյալ, դրանով էլ ամփոփում է, եթե ամփոփում են։ Ուղղակի նշեմ, որ մի քանի դատաներ կան, տեսեք, եթե ճիշտ ընկալեցի ձեր հարցը, այդ տարեմության պրոցեսներում յուրաքանչյուրը զգում ենք, որ ինչ-որ մի բան փոխվում է, թեկուզ դատան փոխվեց, նոր տարի սկսվեց կամ սկսվում է այդ պրոցեսը, ինչ-որ մի բան, այսպես հեքիաթային պետք է տեղի ունենա, սենց մի բան բոլորի մոտ կա, քիչ թե շատ, նույնիսկ այն մարդիկ, որ ասում են, չեմ հավատում, ներքուս ինչ-որ մի բան դրան հավատում են։ Սա պատահական չի, որովհետև նախ մենք սովոր ենք տարվա կտրվածքներով դնել, այսինքն ծնունդը նշում ենք տարի ամփոփելով, տարին, դե հա, բոլորս հասկացանք, որ դրա մեջ ենք, մեկ տարվա կտրվածքով որոշակի ամփոփումներ անենք, սա մեկ, երկրորդը այն պրոցեսները, որ տեղի ունենում գլոբալ, այսինքն բոլորս լսել ենք դպրոցական ծրագրից, որ երկրագունդը իր առանցքի շուրջ պտտվում է, մի ամբողջ պտույտը երբ ավարտվում է, դա համարվում է սիմվոլիկ մի տարին անցավ, ճիշտ է։ Հիմա այդ տարին որոշել են հունվարի 1-ին անենք, կարանք անենք, չի, օգոստոսի 1-ին, ինչ ենք հունվարի 1-ին անում, չէ, որովհետև տարվա մեջ բացի դրանից 4 կարևոր կետեր կան, դրանցից դե արևագալներն են, օրահավասարներն են, չէ, կալենդարային կլասիկ բան եմ ասում, ոչ մի բան, դեկտեմբերի 21-ից մինչև 26-ը ընկած հատվածում դա փոփոխությունների շրջանն է, տեսեք զոդիակի նշաններն է փոխվում այդ ժամանակ, այդ ժամանակ արևը իր ուժը վերաթարմացնում է, մեր այսպես հեթանոսական, արմատական, էթնոսական հավատամքներով դա հենց նոր տարին է եղել, նոր տարիներից մեկը, որտեղ մարտի 21-ն էլ այդպեսի, և կտեսնեք, որ արևմուտքում այդ Ռոժդեստվո ծննդյան տոներ կոչվածը նույնպես այդ անցյալի վրա է հիմնվել, որովհետև մինչև վերջ չեն կարացել պղծեին, ահավաղեին, ամեն ինչ, այդքանը գոնե պահել են, որ իրենք ուժը չկորցնեն, դա միտրայական հավատամքից է գալիս, արևի վերածնման, արևի վերաթարմացման էներգիան հենց այդ օրերին է տեղի ունենում, դրանով էլ հենց այդ օրերին իրանք ավելի մեծ ուշադրություն են դարձնում, իսկ թիվը փոխում են հունվարի 1-ին, դա էլ այսպես գլոբալ
ակադեմիական ընդհանուր պայմանավորվածության հետևանքով, որ այսպես եկեք պայմանավորվենք Գրինվիչ եւ այլն, ոսկու որ խորանամ, շատ կխորանամ, ժամային բաներ կան եւ այլն եւ այլն, ընդհանրացման բաներ։ Նույնը վերաբերվում է արևելք եւ արևմուտքով, ասել որ արևելքը հենց Ճապոնիայից է սկսվում, միգուցե սկսվում է հենց Անգլիայից, եւ ո՞նց ենք դասավորում պայմանականություններով, հյուսիս, հարավ, այդ ամեն ինչը որոշակի պայմանավորվածություն հասարակացային, մի խոսքով, այսպիսի բաներ կան, սա կետ առ կետ նշեցի, եթե ցանկանաք խորանամ։ Վերադառնանք այս տարեմության պրոցեսին, այսինքն դեկտեմբերի 21-ից մինչև մարտի 21-ը ընկած հատվածը, 21-22-ով, այստեղ հայերեն կարող բանան եք, հա, տեսնեք կրկնախ կրկնվող թվերը, 12-ի բանն է, չէ՞, դառնում հայերեն վիճակը։ Սա պրոցեսներն են, որը փոխում է տարվա էներգիան, այսինքն այդեղ ջուրից, այդեղ ջուր, ջրհոս, չէ, անցավ, ձկներ, խոյի մեջ մտավ, խոյից մարտի 21-ին, երբ արևը մտավ արդեն խոյի էներգիայի մեջ, սկսվում է զոդիակային նոր տարին։ Այդպես է եղել միշտ, այդպես կա եւ հիմա։ Բայց քանի որ մենք այսպես գլոբալիզացված աշխարհում ենք ապրում եւ մեզ բոլորիս այսպես անթադ արևելյան տոնացույցն են այսպես մտցնում մեր աչքը, մենք նաեւ գիտենք այլ տոտեմների մասին, դրակոն, չէ՞, այս տարի սկսում է սև ջրային կատվի տարին, ոչ միայն կատվի, այլ նաեւ ճագարի տարին, կրկնակի նշանը։ Մենք նախորդ հաղորդմանը մի թեթև անդրադարձ կատարեցինք։ Դա էլ սկսվում է արևային, ձմեռային արևագալից հետո երկրորդ նորալուսնի ժամանակ։ Դրա համար փոփոխական է միշտ։ Այս անգամ ընկնում է հունվարի 22-ը։ Ինչպես տեսակ, հունվարի 1-ը ևս կարևոր պրոցես է, այնքանով, որ այդ դաշտի մեջ է մտնում, և մինչև մարտի 21 այդ փոփոխությունները տեղի ունենալու են։ Սա տարվա վերաբերյալ։ Ամփոփումն էլ յուրաքանչյուրը այս ժամանակահատվածում դեկտեմբերից մինչև մարտ գոնե ինտուիտիվ, ենթագիտակցորեն, չգիտեմ, տարբեր ձևերով վերապրելու է։ Հիմնականում վերապրում են անցյալը հիշելով, անցյալի հետ հարաբերությունները քիչ թե շատ դասավորելով, անցյալի հետ հարաբերությունները դասավորում են կերպարային առումով, այսինքն ծանոթ, բարեկամ, հարազատ, որոնք անցյալից գալիս են ու ուզում են մտնել ներկա։ Դրա համար էլ այս շրջանում սովորաբար միգուցե տոննա դրան նպաստել, որ շատ են հանդիպում, տեսնում, փող տարվա կտրվածքով միգուցե չեն տեսել, այդ օրը տեսնում են, սկսում են ամփոփել։ Ստեղից էլ ամփոփման այսպես ենթատրադիցիան, որ կա մեր մեջ։ Բայց ամփոփել, եթե մի բան ուզում եք դուք ամփոփել, յուրաքանչյուր գիտություն չի սահմանափակվի մի տարվա կամ մի քանի ամսվա կտրվածքով, դա պետք է լինի տարիների մի հատ սոլիդ ժամանակաշրջան, որ կարողանաք համեմատեք, տեսնեք։ Հիմա մենք ապրում ենք մի փուլ, որը սկսվել է 2022 թվականից, կներեք, 2020 թվականից։ Ասել ենք ձեր եթերում, որ 2020 թվականից 20-ամյա նոր փուլ է սկսվում, հիմա ենթափուլերից մեկն է, այսինքն 4-րդ նշանն է զորդիակային արևելյան սև ջրային կատուն կամ ճագարը, և իր մեջ ունի շատ ուժեղ արտահայտված դուալիստական մոտեցում։ Դուալիստական դա կրկնակի, այսինքն լավ, վատ, բարձր, ցածր, այսպեսի մոտեցումով էլի, որը ցածր էներգիաները դա ճագարի էներգիաներն են, սև, հատկապես, դե եթե ջրային է, ուրեմն սև կամ կապույտ են գունային գաման դառնում, և կատուն, որը ավելի բարձր և ավելի դժվար տեսանելի, դժվար շոշափելի էներգիաներով աշխատված, դրա համար տարվա հիմնական խորհուրդը 23 թվականին, երբ որ հունվարի 22-ին փոխենք հա տոտեմը, կլինի այն, որ ինչքանով կարողանանք այդ ընտրության առջև կանգնելուց հետո դիմակայել այդ ամեն ինչին, որտեվ ճագարը ստիպելու է գնալ դեպի ցածր կրքեր, կրքերի մի ամբողջ այսպես տորնադո,
Եվ կատուն, որը կստիպի ավելի գլոբալ տիեզերական, գլոբալ կոսմիկական մտածելակերպ ներխուժի կամ փորձի մտցնի, առաջարկի ավելի ճիշտ չէ, փորձի։ Եվ մարդը արդեն անհատը ընտրության առջև կլինի, ապրի այն ամենով ինչով, որ իրեն ծանոթ է, հարազատ է ու տանջալից միգուսե, որտեղ դիտարկումներից երևում է, որ ոչ մեկ գող չի իրականությունից, այն իրականությունից, ինչի մեջ որ կա։ Ու գող կարող է լինեն, բայց շատ քիչ են, ճնշող մեծամասնությունը հեչ գող չի։ Ու այն մոտեցումը, որ պետք է միանգամից այդ ամեն ինչը փոխվի մի այլ դաշտի մեջ, այսինքն դա արդեն կատվին է վերաբերվում, ավելի այսպես գաղտնի արտահայտված։ Պարոն Հովանեսյան, տեսեք, օրինակ ամեն տարի ասում են վիշապի տարի, ցուլի տարի, չգիտեմ, հա, բայց այս տարի դուք էլ նշեցիք, հա, երկու ինչ-որ կենթանու մասնախոսքը, սև ջրային կատվի և ճագարի, հա, ինչով ասա, մի փոքր հակագծեր կբացեք։ Եթե նկատել եք, կրկնվում, այսինքն ջրային վագրներ, հիմա ևս ջրային ճագարն է, չէ՞, կամ կատուն, հետո կփոխանվի փայտերով և արդեն 2026 թվականին հրեղեն, կրակային ձին կգա։ Եթե նույնիսկ քիչ տեղյակ լինեք, արխիմիա չասեմ, աստրոլոգիչեսկի արխիմիայից, հա, ջուր փայտ, հա, փայտերն են գալուս միջև այդ 2024-ից փայտերն, 24-25-ը փայտային նշաններ են գալիս դրակոնաբար, այսինքն ջրայինով աճումը դեպի փայտ, հետո այրվումը, այսինքն որոշակի պրոցեսներ կան, որտեղ ավելի գլոբալ պետք է նայել և զոդիակային ամբողջ 12 նշանների համադրությամբ, իսկ արևելյան մոտեցումը, այնտեղ կա փայտ, կա մետաղ, կա կրակ, մեր տարերքները տարեքներից մի փոքր տարանջատվում, 5 բանով են գործում, դրա համար էլ չորրորդ նշանը, որն է կատուն կամ ճագարը, իր մեջ ունի դուալիստակ երկու տեսակի մոտեցում, դա կապված է այդ անցումային վիճակի հետ, որ կամ այս ուղությամբ կամ այն ուղությամբ, կարելի ասել այսպես սիմվոլիկ ընտրություն, իրական ընտրություն էլ չկա, ուղղակի այդ ընտրության մեջ են լինելու շատերը, որ միգուցե քայլես կոմանային, քարլիեն կոմանային, հիմա ավելի կհեշտանա այդ պրոցեսները։ Պարոն Հովանեսյան, տեսեք, ընդհանրապես հասարակության մեջ կա տարածված այսպիսի մի կարծրատիպ, որ միջև անցյալը բաց չթողնես, ներկայով չես կարող ապրել, կուզենայի աստղաբանության տեսակետից ևս ձեր այսպես խորհուրդը, մեկնաբանությունը, ինչ են այս առումով, ինչ է ասում աստղաբանությունը։ Անցյալը դա մեր գիտակցության կողմից կուտակած հիշողությունների պաշարն է, մեր անցյալում վերապրած փորձի կրկնություններն են, փորձի էությունն է, դա է արժևորը։ Եվ եթե մարդը ինչ-որ մի ձևով անցյալին է վերադառնում, դա վերադառնում է ինչ-որ կոմֆորտի հույսով, որ անցյալը իրեն ծանոթ էր, փորձը իբր թե ունի, և իրեն կարծես թե կոմֆորտ է զգում անցյալի մեջ, այսինքն անցյալը վերլուծելու մեջ, և մի քիչ էլ հա, ասենց բան կա, որ եթե շատ վերլուծեմ, ապագայում նման բաներ տեղի չի ունենա կամ ինչ-որ նմանատիպ մի բան։ Իսկ անցյալ ներկա ապագա տարանջատումը նույնպես շատ պատրանքային է, որտեղ նման հասկացողություններ շատ հարաբերական ու շատ զգույշ պետք է օգտագործենք, որտեղ նման այդ լինեյնի չի ժամանակ էլ, գծային չի, այդտենց ոնց որ մենք պատկերացնում ենք, մի քիչ բարդացնում եմ թեման, գիտեմ, բայց առանց սրա ձեր հարցը լիարժեք պատասխան չի ունենա։ Բայց այդ գծային դաշտով հա տենց է թվում, որ անցյալից գնում է դեպի ապագա, ինչ-որ վեկտորային վիճակ է գնում, բայց կրկնում եմ, գլոբալ իրականության մեջ անվանենք սա քվանտային, նման բան չկա, այսինքն դա կարան պտտվի, չգիտեմ ոնց ձեզ մատչելի լեզվով ասեմ, բայց անցյալը անցյալը չի ստեղծում ապագան, մի խոսքով։ Մեզ թվում է, որ անցյալը ստեղծում է ապագան, չէ՞, իր փորձի վրա հիմնվում են ներկայով և որոշումներ են կայացնում, բայց ապագան կարող է ազդել անցյալի վրա,
Այսպես, քվանտային իրականության վրա այսպիսի բաներ կան։ Այսինքն պարբերաբար առերեսվում ենք, անցյալ ներկա այդ պարբերաբար առերեսվում ենք, իսկ առերեսումը կարակ զգա կենքանով, որ անընդհատ կակրկնվի նույն բանը։ Այսինքն նույնի անընդհատ կրկնություն։ Այդ ժամանակ էլ ինչ անցյալ ներկա ապագա։ Չէ՞ մարդը, եթե անընդհատ նույն բանը կրկնվում է, ուրեմն այդ գծային դաշտը ինչ-որ ձևով խախտված է։ Ճիշտ է թե չէ։ Եթե մի բան անցել է, ինչի՞ պետք է կրկնվի ձեր հետ։ Մեկ, եթե դա կենսապորձը, հաստատ չի կրկնվի։ Երկրորդ, եթե անցյալի բեռով շարունակեք ապրել, դուք ուղղակի կսահմանափակեք, կրճատեք ձեր հնարավորությունների քանակը, այնքան, ինչքան որ ձեզ թվացել է ծանոթ։ Ստեղ է մի ուղակ կա, որովհետև անցյալի վերլուծությունների ժամանակ ուղեղը կամ մտածողության այդ ապարատը այնպես է դասավորվում, որ հաճելի լինի ձեզ։ Այսինքն ստեղ օբյեկտիվության մասին ընդհանրապես խոսքը չի կարող։ Եթե անցյալի վերլուծությունները օբյեկտիվ չեն, դա ձեզ ոչ մի բանով օգտակար չի։ Չի կարա այդպես բան լինի։ Դա էգոյի արտահայտած պատրանքներից մեկն է։ Իսկ մարդն չի այդ ամեն ինչի մեջ ընկած, որովհետև հիշողությունը կորել է։ Չի իմանում իր էության մասին։ Եթե դա իմանա, արդեն իրականության որոշակի օծանքները ուրիշ ձևով կդասավորվեն ու էլ կարճած չի լինի այդ ամեն ինչին։ Պարոն Հովանեսյան, մենք առիթ ունեցել ենք խոսել ճակատագիր Աստվածի մասին, սակայն մեր հետևորդները մի հարց ևս խնդրել են, որպեսզի հնչեցնենք եւ ստանանք ձեր մեկնաբանությունը գնահատական։ Տեսեք, ասում են, որ մարդը, այսինչ մարդու ճակատագիրը այսպես դասավորվեց, որովհետև ի վերուստ նրան հենց այդ ճակատագիրն էր բաժին հասել, իսկ մյուսին, տեսեք, ավելի առարկայական օրինակով, մեկը շատ խելացի է, բայց ինքը չի կարողացել հասել ինչ որ, հա, այսպես կարիերայի սանդուղքով հասնել ինչ որ մի լավ բանի, իսկ մյուսը առանձնապես խելքով չի փայլում, բայց կարողացել է ավելի մեծ բարձր նվաճումների հասնել, եւ դա շատ հաճախ այդ տարբերությունները, հա, կապում են ճակատագրի հետ։ Դե ճակատագիրը այդպեսին է, մյուսինը չէ, պետք է ինքը տանջվեր ու չհասնել որևէ բանի, հա։ Կուզենայի այս առումով եւս ձեր մեկնաբանությունը գնահատականը հնչեցնեիք։ Ի վերջո դա ճակատագիր է, թե ուղղակի մարդու, այսպես կյանքի ինչ որ մի ուղի, նա գնացել է այս ուղով, մյուսը գնացել է հաջորդ ուղով։ Եթե ձեր օրինակի վրա բերեմ, դա գնահատականների սխալ դասավորում է, այսինքն ինչ անշանակում քելացի, ինչ անշանակում ավելի թեր մեկը, որը ու համատություն էր։ Եթե յուրաքանչյուր պարագայում, եթե դուք սկսեք համատել ինչ որ մեկի հետ ու ձեր կյանքը կառուցեք այդ համատությունների վրա, ուրեմն ասում եմ, լավ կորած եք այդտեղ։ Այդ բանից դուրս գալը շատ դժվար կլինի, եթե ընդհանրապես հնարավորը։ Սա ընդհանրապես չեմ էլ ցանկանա վերելուցել, բայց ճակատագիրը, այսպես կասեի, կան որոշակի պրոցեսներ, որոնք ենթակա չեն միջամտության։ Ինչ-որ մի հատ իրավիճակներ են ստեղծվում ու ավարտվում, որոնց վրա ոչ մի ձևի միջամտություն չես կարող գործես։ Սրան պայմանականորեն կարելի ասել ճակատագիր, այսինքն ճակատագրական ինչ-որ վիճակ։ Բայց որ ասում են մարդը ծնվեց, իր ճակատին գրված էր, այսինչ մի բան, դրա մասն է խոսքը։ Դե հա, դե ճակատագիր, հա, դե գիտեք, հասարակության մեջ է, չէ՞, կա տենց բան, որ նայում են առանց ինչ-որ բաների, որ գիտելիքների տիրապետելով ասում են, այս մարդուն մեծ հաջողություն է սպասում, ինքը ոչ մի այս ճակատին է գրված, այդ բոլոր ազգերի մոտ գրեթե կա, հա, ու հակառակը։ Հիմա այս բաները կան, սանք ինտուիտիվ աշխատող բաներ են, որ էներգետիկ դաշտով, զանգվածային դաշտում կան, գործում են, բայց քիչ գիտակցված, դրանք գիտակցված չեն, հա, ինչի է տենց, որ այդ մարդն ասես, ինչի ասեցի, որ իր ճակատին մեծ ապագա է սպասում, դա չգիտեմ, տենց զգացի։ Զգացի։ Չգիտեմ, հենց նշանակում է, որ այդ զգայական դաշտում կռահողական ինչ-որ բաներով ինտուիտիվ ասել է։ Իսկ ճակատագիրը որպես այդպիսին, որ ամեն ինչ գրված է, մենք էլ սենց բանանենք, էդ էլ տենց չի, էլի, որովհետև էլ եմ ասում, քանի ինքնագիտակցումը լիարժեք չի ընդունվել մարդու կողմից, այն ինչ որ ինքը կա, ինքնաբացահայտման ոչ մի քայլ առաջ չի, ու ինքը սենց հոսանքների մեջ է,
Ինքը իրան արդարացնելու համար ճակատագրի վրա էլ կգցի, տարբեր դաշտերի վրա էլ կգցի, աստու վրա էլ կգցի, կընկնեն տարբեր կրոնական թմբիրների մեջ, մեկը կար չէ, որ ասում էր, եթե ռիլիգի հետ օփիում դլյան նարոդը, այդ օփիումների մեջ կընկնեն իրանց փոփելու համար, մինչև որ իրանց կենսական էներգիան սպառվի, տեսնեն օգուտ չկա այդ մարդուց տանեն թաղեն։ Եթե չեք ուզում այս այսպես մռայլ այսպես տեսարանը բանը լինի դուրս գա, ուրեմն պետքա ամեն գնով գնալ դեպի ինքնաբացահայտման։ Դա դժվար process է, ես չեմ ասում հեշտ process է, բայց ավելի դժվարը ապրել խավարի ու տգիտության մեջ։ Խավարը շուրջ բոլոր անընդհատ է, իսկ դրա դեմ միակ բանը դա լուսավորվելն է։ Ես բարերի տակ ուրիշ բան չհասկանանք, լուսավորել ես նկատի ունեմ գիտելիքներով ինքնաբացահայտման ճշմարտության, ինչ է ճշմարտությունը, յուրաքանչյուրի համար ճշմարտություն մի դաշտի մեջ է, եթե այստեղ չկա էգո, եթե այստեղ չկա մեկը մյուսին իշխելու, մեկը մյուսի վրա այսպես կայանալու այդ բառը, հաճ բառը իրանք են հորն է երևի, այդ բանը չկա, ուրեմն ճշմարտությունը կերևա, ճշմարտությունը միշտ ուժեղացնում ենք, երբեք ձեզ չի ստորացնում, թուլացնում, իսկ ներկայիս մարդկության զանգվածային առումով էլի կրկնել եմ ձեր եթերներում, այսքան թույլ և ստորացված չի եղել ու հետաքրքիր է նա, որ տեղյակել չի դրա մասին։ Հիմա այդքանից հետո եկեք ու ասեք, որ ինչ կսպասվի, ինչ անենք, նախ եւ առաջ պետք է ինքներդ ձեզնով զբաղվեք։ Ինքներդ ձեզնով զբաղվել նշանակում է բացահայտել ինքներդ ձեզ, միգուցե ձեր բուն էությունը շատ ավելի մեծ է ու այդ ընդունելը ավելի դժվար է, քան ընդունելը, որ ինչ-որ մի նեգատիվ բան, որ բերում կպցնում են ձեզ։ Միշտ նեգատիվը, ինչքան է որ տարօրինակը լինի, շատ ավելի հեշտ է անցկալվում ներկայիս մարդկության կողմից, դա միշտ չի եղել, քան երբևէ։ Ինչ-որ նեգատիվ բան հեշտ կուլատ գնում, ինչ-որ մի հատ սուտ, այլանդակ սուտ 2020-ին հիշում եք շատ բաներ, ինչ-որ կուլ գնաց, ոչ մեկ չկանգնեց և չպահանջեց, որ գիտեք ինչ-ինչ էր տեղի ունենում։ Իսկ դա ինչով է պայմանավորված, պարոն Հովանեսյան, որ չարը բացասականը շատ ավելի արագ է ներգործում, քան թե բարին, երբ որ մի դրական բանի մասին ես խոսում, անգամ որպես լրագրող։ Խոսքը չարի ու բարի մասին չի ամենևին, այստեղ չարի բարի խնդիր չկա, այստեղ կա տգիտության մակարդակների մասին։ Նկատի ունեմ, տեսեք, օրինակ որպես լրագրող շատ դեպքերում, երբ մի հետաքրքիր, օրինակ պրոֆեսորի գիտնականի հետ հարցազրույց ես անում, այդ հարցազրույցը այդքան մեծ տարածում չի ստանում, քան թե օրինակ որ ինչ-որ մի շոու բիզնեսի ներկայացուցիչ ամուսնացավ ու ունեցավ, չգիտեմ, այսինչ, այսինքն սա ինչի հետևանք է։ Իսկ նախկինում շատ, օրինակ, շատ մարդիկ ասում են, որ իրականում այդպես չէր, ավելի շատ մարդիկ ուզում էին, որպեսի կարդան, գրագետ դառնան, իսկ հիմա ավելի լուրջ հոդվածներ, ավելի լուրջ գրառումները մեծ տարածում չեն ստանում, բայց օրինակ եթե կներեք մեր կնոջ լուսանկար դնես, դա ավելի շատ մեծ լայն տարածում կստանա ու ավելի մեծ քննարկման առիթ կդառնա։ Ու եթե ասեմ նորմալ է, դա հիմա կասեք ինչի է տենց ասում, եվ ոտև այդ ձեր վերջին նշած օրինակը շատ պարզ է, մտածելու տեղ չկա, խփում է միանգամից այդպես ցածր չակրաներին, բնազդային վիճակներին, հետաքրություն առաջացնում, դա զանգվածային է, կենթանական է, դե պարզ է, որ այդ պետք է շուտ մարսվի, ընկալվի գիտակության կողմից, եթե պատրաստված չի, իսկ զանգվածները երբեք պատրաստ չեն։ Դա որոշակի ավելի գլոբալ հարց է իրականում, ինչի այդպես, որովհետև դա դրա վրա երկար աշխատել են, եթե այդպես ուզում եք շատ խորանակ ու ավելի ֆունդամենտալ պատասխան ստանաք, մի հակընդդեմ հարցով էլ, հռետորական հարցով ձեզ բանեմ, իսկ ինչ տեղի ունեցավ մոտ 2000 տարի առաջ։ Հայաստանից հաստատ հարցնելու եք, չէ՞, միանգամից ամփոփ ենք բոլոր ամեն ինչի մեջ, հիմա որ հարցնեք արքաներից, նշելու եք այն արքաները, որ եղել են հզոր, Տիգրան Մեծ, Արտաշես, Տրթատ, չէ՞, դրանք բոլորը եղել են Հեթանոս, ճիշտ է թե չէ, ծովից ծով եղել ենք Հեթանոս ժամանակ, հետո եկավ կրոնական հեղափոխությունը, հեղաշրջումը,
որը մենք միջև հիմա այդ անորմալության մեջ ենք։ Տեսեք, հիմա միանգամից այդ նուրբ տեղեր եմ գտնում, գիտեմ շատերի, ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչից հետո ինչ-որ մշակույթ ստեղծվեց, հայկական միջնադարյան լավ մշակույթ ունենք, բայց եթե ճշմարտությունն եք ուզում իմանալ, այն ցավերը որտեղից են գալիս, այդտեղից են գալիս, 301 թվականից են գալիս, որովհետև պետական կրոն հասկացողությունը դա շիզոֆրենիա է, տենց բան գոյություն չունի, կա պետական հեղաշրջում, իսկ այն մարդիկ, որ արել են դա, դա ոնց որ ներկայիս իրավիճակում ինչ որ մի ադրբեջանցի ավստրալիայից գա, ասի ես ձեզ նոր գիտելիք եմ բերում, հիմա ձեր բոլոր եկեղեցիները, բոլոր գրքերը վառեք, այրեք, մի հատ հուսալ տեսեք ինչ է կրում, լավ է կրնելու։ Ու մենք մի քանի 3 տարի հետո պետականությունը կորցնում, երկիրը ցավվում է, ժողովուրդը դուրս է գալիս, բան։ Հիմա նույնն էլ դա է եղել։ Նստեք, խորացեք, տեսեք այն մարդուն, որ դուք լուսավորիչ եք անվանում, ով է եղել, իր հայրը ով է եղել։ Քանի հոգի է խորացել դրա մեջ։ Մենք մենակ աստվածացրել ենք այդ մարդու։ Այդ մարդու հայրը եղել է հայոց արքայի դեմ մահափորձ անողը, ում ընտանիքին ոչնչացրել են, Գրիգորիսին փոքրիկ, տարել են կղզին, որը մոռանում հիմա այդ կղզուանը, Հռոմի կայսրի պատրոնաժի տակ էր, այսինքն ինչ հանցանք ուզում ես արա, ինչ այլանդակություն ուզում ես արա, մտի այդ կղզի, քեզ կպաշտպանեն։ Պաշտպանել էր և իր վրեժն էր լուծել, ոնց որ ասենք Իլիչը ժամանակին ինչ-որ զուգադիպություն կա, ու այդ ամեն ինչը մենք հեշտ հանգիստ տանում ենք, ասում եմ մեզ այս նոր կրոնը անունը չտան, որ շատերի մոտ այսպես առազդել նյարդային վիճակների հիմա խանգարված կլինի, համուզված եմ, ասում եմ, որ լույս բերեց, սեր բերեց, գիր ունեցանք, շատ լավ, իսկ հեթանոս ժամանակ եթե գիր չունեինք, ինչի գրի աստված ունեինք դիր, եթե սիրել չգիտեինք, ինչի սիրո աստվածուհի ունեինք, այսինքն այդ ամեն ինչի մասին տեղյակ չենք, բայց աստվածները կային, եթե տենց վատնենք, ինչենք տենց հզոր, տարածաշրջանում ժամանակին մի քանի պետություն կար 4-5, ոնց մեկը միշտ եղել Հայաստանը, հայկական պետականությունները տարբեր անվանումների տակ միշտ եղել են դոմինանտող, թերևս մինչև հիմա էլ մնում է, որտեղ հայ գենը մինչև այս տարիալում ապրում է, այսպես Եվրոպայից մինչև Հնդկաստան ընկած այդ հատկապես այս շրջանում հայկական գենով գնում է։ Հիմա եթե այդ հարցերն եք ասում, եթե այդ ժամանակվանից աղավաղված է ու կա գլոբալ ենթագիտակցական հիշողություն, որը մեր ինքնության հետ է կապված, եթե դա ջարդում են, ուրեմն դա հնարավոր է դառնում անել այդ մարդու հետ ամեն ինչ։ Դա էլ նորություն չեմ ասում, կարդացեք Նիկոլո Մաքիավելին, որը ինքը հենց նոր նշած օրինակներով, հենց ինքը Հայաստանի մասին նշում է իր հանրապետություն, Գասուդայր կներեք, Գասուդայր տիրակալ, հա, գրքում նշում, ասում է, առաջինը կարակ ջարդեք ազգին իր լեզուն կործանելով, եթե լեզուն է չստացվի, կրոնով հաստատ կջարդեք ու կարողանաք բան, այն ինչ տեղ ունեցավ Հայաստանի հետ 301 թվականին, որպես փորձ։ Հիմա այդ ամեն ինչը մենք մոռացել ենք, դերել ենք մի կողմ, այդ գիտելիքները լրիվ համարել ենք հեթանոսական և վատ, իսկ հեթանոս նշանակում է էթնոս, էթնիկ տարակարող, այդ ասում ենք ազգային ազգային, ինչ ազգի մասին է խոսքը, ազգը ունի իր հավատամքները, ինքը երբեք մեկը մյուսին, մենք երբեք չենք գնացել ինչ-որ մի ազգի դեմ կռիվ արել, ասել են Արամազդը լինի քո գլխավոր աստվածը, որովհետև ինքն է ճիշտը եւ այլն եւ այլն, այդպես բան չի եղել։ Այդ ժամանակաշրջանում ինչին ուզում ես հավատա, եթե դրա մեջ դու լույս ես տեսնում, ում ուզում ես գնա հավատա, ինչ ուզում ես արա, եթե քո պետականությանը դա չի խանգարում, չի արմատախիլանում, իսկ եթե մի կրոն է գալիս, ինչ անվանտակ ուզում արինի, մասնավորեցնում է ինչ-որ սարքմա, չգիտեմ, մեղքի վրա է հիմնում ամեն ինչը ու մասնատում, տանջատում է, միջալուց վիկինգներին էլ այդպես կարողացան մասնատել։ Հետո ընթացքում հասկացան, որ դա կարելի է փոխել, դառնալ ինչ-որ զորություն, դա արդեն արեցին ուրիշները, Բյուզանդիան, Հռոմ եւ այլն, նոր Հռոմի մասին է խոսքը, էլի։ Դրա համար այս ամեն ինչի հետևանքում, եթե մենք մեզ իդենտիֆիկացնում ենք արմենոիդ ռասայի հետ, տեսակի հետ ու հայի հետ,
մենք հայ, մենք մեր ազգի մասն ենք, չէ՞, առաջինը խոսում ու մեր ազգի հետ ենք խոսում։ Պետք է այս հարցերը բարձրացնենք, յուրաքանչյուրս մեր մեջ։ Ես ոչ մի կոչ, ոչ մի բան չեմ անում։ Ուղղակի ինքներդ մտածեք, եթե այս հարցերի հետևանքում, այս տառապանքների հետևանքում կանգնած է հենց դա։ Դա ջարդելուց հետո մենք ունենք այս, ինչ որ ունենք։ Ու եթե չեք ուզում այդ ամեն ինչը շարունակվի, ես էլի չեմ ասում հետ դառնանք, հետանոց դառնանք կամ մնանք այս կրոնի տակ։ Կրոնի հասկացողությունն ընդհանրապես զլղոզվել է, եթե դենց ընկալենք։ Արդեն գիտելիքներով, գիտության ուրիշ մակարդակով որոշակի բալանս կա, թեկուզ բուդդիզմի մեջ, քվանտային ֆիզիկան ու բուդդիստական այսպես մոտեցումները ինչքան շահկապված են, բազմաթիվ նյութեր կան եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, այստեղ ազատ լինելու կարողությունը, որ մենք ունենք հեթանոս ժամանակում, մենք դա կիրառել ենք, հզոր ենք եղել, մեր հետ հաշվի են նստել, որովհետեւ հզոր ես։ Եթե հզոր չես, քո հետ հաշվի չեն նստի, ոչ մեկ չի նստի։ Ես չեմ ասում, ուրիշների հետ դա տեղի չի ունեցել, ունեցել է, բայց իրանք ինչ-որ մի կերպ կարողացել են դա տրանսֆորմացնել, փոխեն, ինչ-որ կերպ պահպանեն իրենց հզորությունը։ Չինաստանը հին ազգերից է, Չինաստանը, Իրանը չնայած կրոնափոխ լինելով, բայց կարողացավ որոշակի ձևով պահել, ինչ-որ ձևով պահել, հա, սուֆիզմը եւ այլն եւ այլն։ Իսկ մենք միանգամից չգիտեմ ոնց, այ յուրաքանչյուրս եկեք մտածեք, ոնց տեղի ունեցավ այդ։ Ինչի՞ մեր գխին, մեր թշնամին, բացահայտ թշնամին, որտեղ ովքեր որ բերել են այդ կը հայ չեն եղել։ Հլին բանել հայի դեմ են գործել։ Ինչը ստիպեց այդ ամեն ինչը տենց բան անել։ Միգուցե մեր ներքին այդ վիճակները, նախարարական տներ կային, ամբիցիաներ կային, կուտակված վիճակներ կային, սակայն այդ ամեն ինչը շատ մակերեսային կլինի, այստեղ ավելի խորը պատճառներ կան։ Եվ եթե միանգամից եղել է այդ նման արհավիրք, ուրեմն դա պետք է անվանենք արհավիրք, եթե միանգամից եղել է, ուրեմն միանգամից է կարա շտկվի, չէ՞, փուլա ինչ եղել։ Այդ հնարավորությունը ամեն դեպքում կա։ Հիմա, քանի որ ազատ դաշտ է եւ ազատ կարող ենք այս ամեն ինչի մասին խոսել, իսկ մեր այսօրվա թեման ավելի փիլիսոփայական է, ավելի թեոլոգիական ինչ-որ երանգներ էլ ունի եւ յուրաքանչյուրից վերաբերվող է։ Ին յուրաքանչյուր հայի համարեն դեպս առհասարակ շատ է, հա, շահարկում այն թեման, օրինակ գուշակները, պայծառատեսները, հա, մենք գիտենք, որ օրինակ ինչ որ բան են գուշակում, բա աստղաբանները ինչ են անում։ Հիմա կուզենամ ձեր պատասխանը, ինչ են անում աստղաբանները։ Աստղաբանները սոցիալական ֆունկցիա չունեն, որ ինչ որ բան անեն։ Ինչպես պետք է ծառայեն։ Գիտելիքով, գիտելիքի սիմբիոզներով, այսինքն աստղաբանությունը, դուք այսքան կիրառական բնույթն եք ուզում հասկանալ։ Չէ, տեսեք, օրինակ մարդիկ շատ հավատում են պայծառատեսներ, գուշակներ, չգիտեմ, տարբեր շամաններ, չգիտեմ, նմանատիպ բաներ, բայց երբ որ օրինակ ասում ես աստղաբանի հետ եմ զրուցում, շատերի մոտ օրինակ աստղաբանի ինչ կարող է անել, ինչ հա տալիս աստղաբանը, հա։ Նախ աստղաբանությունը հնագույն գիտելիք է, որը համարվել է բարձրագույն գիտելիքներից մեկը, ինչպես բժշկությունը, ապակինման արվեստը ավելի ճիշտ։ Բժշկը հիմա այն բժիշկ դառել, շատ քիչ բժիշկներ կան, որ իրոք ապակինմամբ են զբաղված, այլ ոչ թե բուժելով, ինչ-որ մաս փոխելով, դեղերով, քիմիայով։ Դա բժշկություն չի, դա ուրիշ բան է։ Դա եղել է քրմական հզոր գիտելիքներ, որը կապել է մեզ տիեզերքին։ Այսինքն տեզերքը ընկալելու համար դուք ուրիշ ինչ-որ ճանապար եք տեսնում, քան աստղագիտությունն ու աստղաբանությունը, որը միասին են եղել։ Վերջի տարիներին են դրանք տարանջատվել, ավելի կոնկրետ 1922 թվականին Հռոմ։ Մինչև այդ միշտ միասին է գործել եւ աստղագետ աստղաբան ասելով նույնն է եղել, այսինքն Կեպլերը, Նյուտոնը, իրենք եղել են նաեւ աստղաբաններ, զոդիակ են կազմել, գարասկոպ։ Ու եղել է բացառապես տղամարդկային գիտելիք, դա չի նշանակում կինը չի կարա զբաղվի, բայց կինը առաջընթաց չի ունենա, որովհետև չենք տեսնում ինչ որ պատմության այսպես խորքով, որ նայեմ, կնշեմ Ելենա Պետրովնային, մեզ մի քիչ մոտիկ ժամանակներում, ու կգնամ 325 թվական Գեպատիա Ալեքսանդրիսկայան։
vor eli închur tens baner zbaghvela mi khani hoku anne entaskum qaroga lin asken yete 1000 amyaki mech 2-3 kinen u 1000 nerov tasnyak 100000 nerov tghamart astghavon nshnakmat gitelika tghamartun aveli hatuk inchpes ornak razmakan arvesti mech che դրա համար բացառապես տղամարդու գիտելիքը, որովհետև պահանջում է որոշակի ունակություններ, որոնք ունի տղամարդը, դա չի նշանակում ելեմ կրկնում, կինը ինչ որ բանով թերանում է, չի կարա, հատկապես հիմա կարա, լավ էլ կարա, բայց եթե իր մեջ ունի նաև այդ տղամարդկային գիտակցության հզորությունը, ամեն դեպքում Երինա Պետրովնայի կողքին Օլկոտը կար, Գեպացի Ալեքսանդրիսկայի կողքին իր հայրը կար, որը մեծ գիտնական էր. Այսպես, իսկ աստղաբանությունը էլ եմ ասում, որ հիմնական իր բնույթով դա ուսումնասիրությունն է ավելի շատ տեզերքի ու մակրոտեզերքի ուսումնասիրություն, բերելով մինչև միկրոտեզերքի։ Մարդը միկրոտեզերքն է, մակրոտեզերքը այն, ինչի մեջ մենք որ ապրում ենք։ Հիմա այդ ամեն փոխհարաբերությունները հասկանալու ու մեկ դաշտում այդ միասնությունը ավելի ճիշտ հասկանալու և այդ պրոցեսները ճիշտ ընկալելու և ինքնագիտակցման բարձրացման համար թերևս լավագույն գործիքը դա աստղաբանությունն է, այ դրա համար է պետք աստղաբանությունը։ Իսկ այն ինչ որ մենք այսօր տեսնում ենք, դա ժամանցած ձեզ ինչ որտեղ շեղելու, ձեզ ինչ որտեղ զբաղացնելու նպատակ ունի, բոլորիդ համար է բացահայտ է, ոչ մեկը դրա մում կասկած չունի, նույնիսկ այն մարդիկ, որ այդ դեյլի գորոսկոպները ամենուր նայում են, աստղագուշակեք, չէ՞ ասում, նրանք էլ գիտեն, որ դա ժամանցային է։ Եկեք չխափենք մեզ ու այս ամենակարևորն է, որտեվ հենց այս տարվա գլխավոր խորհուրդներից մեկն է, եթե խոսում ես խոսի ճշմարիտ, ինչքանով որ կարող ես, ինչքանով որ հերիքը քո գիտակցությունը քեզ թույլ է տալիս, եթե չես կարող, մի խոսա, այդ սուտը մարսելու հնարավորությունը այլևս չի լինելու, էլ չեք կարա սուտ ասեք ու այսպես ասած առողջ մնաք ճակերտներով, ոռնաց ճակերտների։ Պարոն Հովանեսյան, որպես հարցից հավելում տեսեք, ասում են, որ օրինակ աստղաբանը կոնկրետ անհատին ինչով կարող է օգնել։ Եթե անհատը միտված է ինքնաճանաչման ու զարգացման տեսանկյունից, ուզում է ինքը իրեն ճանաչի, իր առաջընթացները, իր պոտենցիալը հասկանա, իրեն տրված ուժերը, իրեն սահմանափակող հնարավոր և պոտենցիալ սահմանափակումները, ներկային գտնվող սահմանափակումները ևս, աստղաբանը շատ արագ կարող է դա ցույց տալ։ Տրանդյան քարտեզը, հորոսկոպը դա ցույց է տալիս, որովհետև յուրաքանչյուր սեգմենտ զոդիակի մեջ, յուրաքանչյուր աստղատուն ինչ-որ մի ֆունկցիա ունի, այդտեղ կարող եք տեսնել հարաբերություններ ձեր հարազատների հետ, կարմիկական հարաբերություններ, առողջական վիճակի մասին տեղեկություն, ընտանիք, երեխաներ, մի խոսքով բոլոր այն սոցիալական դաշտը մի քիչ հարմարացված է մարդուն, բայց այլ եմ կրկնում, գլոբալ առումով այդ ամբողջ տեզերական դաշտը այդքան էլ մարդու համար չի, դա մեծ պրոցեսների ուսումնասիրման համար է եղել ու եղել է և կա գաղտնի գիտելիք, ուղղակի ջրոսի դարաշրջանն է և այլն, հիմա այսպես տեզերական նոր շունչի մեջ ենք, դրա համար դառնում է կարծես թե ավելի մատչելի, բայց ինչքան էլ մենք խոսանք, ինքը մնում է սակրար, ինքը մնում է միայն նվիրյալների համար հասանելի և բաց, դրանով չեք կարա հարստանաք, դրանով չեք կարա տուն գնեք, մեքենա գնեք աստղաբանություն ուսումնասիրելով, եթե տենց բաներ եք ուզում, գնացեք ուրիշ գիտելիքներ ուսումնասիրեք, ձեր վրա աշխատեք, փորձեք, չգիտեմ ինչ անել, մի բան կստացվի երևի թե, բայց աստղաբանությունը կօգնի միայն ինքնաճանաչման, ձեր հոգևոր բալանսի կայացման գործում, ինչպես յոգան, ինչպես մեդիտացիան, դրանք այն բաներն են, այն գործիքներն են, որոնք անբաժան են մեկը մյուսից, և Միշել Նաստրադամուսն էլ ասենք իր կատրոնները միայն աստղաբանությամբ չէր, ինքը հոգևոր պրոցես միստիկ դաշտում էլ է գործել, ինքը նաև եղել է ապակինող, բժիշկ գիտեք, ժանտախտի ամենածայրեղ այդ պիկ ժամանակներում ինքը բավական հաջողությամբ այդ հիվանդություն կարողացել էր այդ համաճարակի դեմը առնել։
Այսպես։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը շատ հետաքրքիր, կուզենայի նաեւ շատ մեր հետևորդները կրկին հարցնում են, դուք ամեն տարի, կարծես տարեվերջին, այսպես 12 հորոսկոպի նշանների վերաբերյալ որոշակի կանխատեսումներ եք անել, մատնանշելով, որ յուրաքանչյուրը ունի իր առանձնահատկությունը, հա, յուրաքանչյուր հորոսկոպի նշան։ Այս տարի լինելու են նոր կանխատեսումներ։ Դե քիչ օր այդքան մենք զրուցեցինք ինքնագիտակցման, ինքնաճանաչման բարդ ճանապարհի մասին, որը այսպես գլխավոր հրամայականն է, ընդունեք թե չընդունեք, եւ տարվա կանխատեսում հիմա անեմ 12 նշանների, նշանակում է այդ ամբողջ ասածս իմաստ չուներ եւ ինչ որտեղ կշեղի։ Ես մոռացա ուղղակի նշել, որ մարտի 21-ին, երբ զոդիակային նոր տարին է սկսում, մեր տրադիցիաներով արևի ուժի էներգիայով է գործելու։ Իսկ արևի էներգիան, հա, արևի էներգիան զոդիակի նշաններից միայն առուտինը ամիջականորեն հովանավորում եւ մնացած նշանները կրելու են առյուծի որակների դրսևորումը ամբողջ տարվա մեջ։ Այսինքն 2023 թվականի մարտի 21-ից մինչև 2024 թվականի մարտի 22-ը մենք կունենանք արևի էներգիայով օժտված դաշտ։ Այսինքն վերադառնանք թեման, տոտեմային։ Այսինքն ջրային ճագարն է իր ճագարը եւ կատուն իր դաշտով գործելու է հունվարի 22-ից մինչև հաջորդ տարվա փետրվարի 9-ը, հա, 10-ը, եւ մարտի 21-ից արևի էներգիան է գործելու արդեն առյուծի էներգիայով, առյուծի դաշտով, եւ հիմնական ազդեցությունը գնալու է կրակային, այսպես, եռանկյունով, այսինքն խոյ, առյուծ եւ աղերնավոր։ Հիմնական էս կրակային նշանները իրենց վրա կզգան նոր փոփոխությունները, կարտացոլվի առաջի հերթին ջրային նշանների վրա, որտեղ ամեն դեպքում ջրային դաշտն է գալիս որպես երկրորդ տոտեմային դաշտ, դրանք են խեցգետին, կարիճ եւ ձկները, եւ արդեն հողային եւ օթային։ Ամենադժվար ադապտացողը դառնում են հողայինը, հատկապես գույսերը, ցլերը, աճեղջյուրները, ամենադինամիկը այդ երեքից կարծես թե ցլերն են, որ կարողանում են այսպես բալանսը պահպանել, իսկ մի փոքր ավելի ճկուն գործելու համար, այսպես ընդհանրական որպես հուշում, վերաբերում է գույսերին եւ այծեղջյուրներին, եթե չեք ուզում այսպես ինչպես լեռը կոտրվել այդ ճնշումների ներքո, ուրեմն պետք է փորձեք այդ ջրի եւ հրի էներգիայի դինամիկան զգալ եւ կիրառել, որովհետեւ տարիքները մեկը մյուսի մեջ կան, ու ոչ մեկ չի ասում, որ հողի մեջ ջուրը չկա, ասենք կրակը չկա, կամ բոլորը իր մեջ գործում են։ Այրման պրոցեսի մեջ պետք է անպայման ջուր լինի, օրինակ, եւ օդ եւ այլն եւ այլն։ Սա արդեն ալխիմիային է վերաբերվում, եւ հիմնական խորհուրդը սա է լինելու։ Գդուալիզմը եւ արքայական նշանը, առյուծը, որը բոլոր, տեսեք, Եգիպտոսից մինչև Հնդկաստան դա վերցրել են, պատահական չեն վերցրել, ու կենթանակերպերը աստղերում ուստեղ դիտարկված կենթանների կապը նույնպես շատ մեծ կա։ Արքայական սիմվոլներից արծիվն է եւ առյուծը։ Մեր տրադիցիաներում էլ այդպես։ Տեսեք, էլի մեր հեթանոս արքաները ինչ սիմվոլիկաներ են գործել, Տիգրամեծի թագին ինչ ան մետաղադրում, հա, որ կթել ենք, մենք էլ համարում ենք այդ ամինչը տենց, այսպես։ Այսինքն, պարոն Հովանեսյան, ամփոփելով մեր զրույցը, հիմնականում 2023 թվականը լինելու է այսպես ընտրությունների պայքարի տարի, ճիշտ հասկացա։ Հա, ընտրության տարի, թե ինչ ուղղությամբ կշարունակեք։ Եթե որոշեք շարունակել, էլի կարմիկականը ոչ մի վատ կամ լավ բան չկա դրա մեջ, ուղղակի դա ձեր ընտրությունը կլինի։ Ընդունեք ձեր ընտրությունը, շարունակեք ձեր կյանքը ապրել։ Կամ ճագարային ձևով, մի փոքր վախեցած, մի փոքր ստվերային, այսպես էմոցիաների մեջ փոփոխելով, միջև որ
ինչ-որ մեկի համար բլյուտ դառնալը, կամ էլ կատվի նման, որը արդեն կտանի դեպի տիեզերական բարձր էներգիաներ, Եգիպտոսում կատվի աստվածուհի կար Բաստետ, Բուբաստ քաղաքում այնտեղ էին հավաքվում, և դա կտանի դեպի արդեն տիեզերական բարձր դարը, երկու բաներ կան, երկու ընտրության առջևա լինելու հիմնականում, և չմոռանանք, մեր վրա շատ մեծ ազդեցություն ունի զոդիակային դաշտում 12 նշաններից առյուծը, որովհետև առյուծի կոպիտ ասած տարին է, և այդ որակներով մնացած բոլոր նշանները պետք է վերադասավորվեն, որ կարողանան առաջ գնալ. Իսկ դա համարձակությունն է, առյուծությունն է, ճշմարտությունն է, ինչ էլ պատահի, ինչ խոչընդոտների վերացումն է, այսպես։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հետաքրքիր ուսուցողական զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։